Երեկ իրականացվել է 4285 թեստավորում, որից դրական է եղել 748-ը։ Ինչպես եւ կանխատեսում էինք անցած շաբաթ, մենք ունենք բավական աճ հիվանդացության։ Այս պահին մեր ակտիվ դեպքերի թիվը 6772-ն է, որոնցից 901-ը հոսպիտալացված են։ Մենք այս պահին ունենք ծավալված 9 բժշկական կենտրոններ, ովքեր որ սպասարկում են COVID պացիենտների, և ներկայումս ազատ մոտ 100 մահճակալ ունենք։ Այս օրերին ևս շարունակում ենք ծավալման աշխատանքները, ընթացս տեսնելով աճի տեմպը, բայց ուզում եմ զգուշացնել, որ իհարկե մահճակալների թիվը անսպառ չէ, և պետք է ամեն ինչ անել, որպեսզի մեր հիվանդների թիվը ավել չլինի այն կարողություններից, որոնք որ մենք ունենք, և չունենանք էլի պացիենտներ, ովքեր որ հիվանդ կլինեն, տանը կմնան և հնարություն չեն ունենա հոսպիտալացվելու։ Ամեն դեպքում այդ խնդիրը լուծելու ձևը և տարբերակը այն է, որ մենք բոլորս հակահամաճարակային կանոնները մաքսիմալ պահենք, և պետք է մեր խնդիրը լինի, որ մենք շարժվենք այն ճանապարհով, որ լրացուցիչ սահմանափակումներ սահմանելու անհրաժեշտություն չլինի։ Ես խնդրում եմ, կոչեմ անում մեր հանրությանը, մեր ժողովրդին առանձնահատուկ ուշադրություն դարձնել խնդրի վրա, որովհետև մեզնից յուրաքանչյուրի անհատական մոտեցումը էական նշանակություն է ունենալու այս հարցում, ինչ վերաբերում է առողջապահական հզորությունների ծավալմանը, մենք նախկինից արդեն ըստեյության պլան ունենք և այդ պլանով կառաջնորդվենք։ Խնդիրն այն է, որ եկեք ամեն ինչ անենք, որպեսզի այդ նախկին առավելագույն ծավալման անհրաժեշտությունը ուղղակի չլինի, և դա կախված է մեզնից։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, առաջարկում եմ անցնել այսօրվա նիստի օրակարգի հաստատմանը։ Օրակարգի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ կան, չկան, ըստ այդմ օրակարգը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է։